5000-ին քառ բնակիչ ունեցող Օձուն գյուղում մարդկանց օրվա ապրուստը ստեղծվում է անասնապահության միջոցով։ Այսօր գյուղում 1625 գլուխ խոշոր եղջերավոր, 180 գլուխ մանր եղջերավոր, անասուն կա, 200 գլուխ էլ խոս։ Օձունցի Համլետ Դավթյանն ասում է, որ անասնապահությունն էլ հողագործության նման լուրջ դժվարությունների հետ է կապված և հաճախ փաստի առաջ է կանգնեցնում խեղճ ու կրակ գյուղացուն։ Միայն զանազան վարակիչ հիվանդությունների սպառնալիքը բավական է, որ գյուղացին հետ կանգնի անասնապահությամբ զբաղվելու մտքից, ասում է Խոզաբույծը։ 10 հատ խոշոր խոս ունեմ, մայր խոս ունեմ, որ ասենք նորից այդ ծնման եզրինա։ Հիմնականում այդ աճեցրած մթերքը անասուններն են կիրագրում, որովհետև իր ասման տեղ չկա։ Այն էլ նորից սպասելով, որ ինչ որ համաճարակ չհայտնվի այստեղ, բան ասենք, թե ինձ պահեր կա անմխիթար վիճակում ավերջեց գործը։ Թեպետ մոտակա գյուղերում խոզերի ժանտախտով վարակվելու խնդիրն առկա է, սակայն Օձունում ըստ Համլետ Դավթյանի ոչ 2008 թվականին, ոչ էլ այս տարի խոզերի անկման դեպքեր չեն գրանցվել։ Նա կարծում է, որ պատճառն անասուններին անտառից հեռու պահելն է, այդ դեպքում վարակվելու հավանականությունը շատ փոքր է լինում, ասում է գյուղացին։ Նոյեմբերի շրջանում էլ եմ եղել, արդեն դեռ կարանտինը դրված է, ու վաղ կա, որ աստեղ էլ կհայտնվի, դե չգիտենք ինչ կլինի, չլինի, բայց վաղ կա, մտավախություն կա։ Այդ մտավախությունը, նու ասեն քաղաքացին էլ արդեն նայել վախովա այդ միսը գնեմ, գները գնալով իշտում են, որովհետև արդեն ջարդը գնեմ ա, արնողն էլ ստիպված վախենալով չի առնեմ, նորից գնի անկում կա, նորից այդ էլ մին հարված ա, որ ասենք գներն իշնում ա։ Գյուղացիներին մտահոգում է նաև շուկայում մսի լողացող գները։ Շատ անգամ հուսահատությունից գալիս են այն համոզման, որ այն ու ամենայնիվ ձեռնտու չի անասնապահությամբ զբաղվելը։ Իսկ ահա Խաչիկ Կասրյանը համոզված է, որ գյուղացու համար անասնապահությունն ամենաեկամտաբեր գործն է։ Ունեմ անասուններ շատ։ Այսօրվա դրության, եթե ես մենակ իմ ան տնտեսչունով մի երկուց հետո կունեմ 30 խոշոր։ Արդյունքա տալիս ամեն մի փոքր օգնել ժողովրդին։ Արման Ուշնիազյան, Արման Տիտանյան, Լուրեր։